Պարզապես մնում է հասկանամ, թե որտեղ ես պահել զենքդ։ Ես զենք չունեմ, ապուշ։ Ապուշ, հա՞։ Ապուշ, հա՞։ Ես քեզ հիմա ցույց կտամ, թե ով է մեզնից ապուշը։ Ասա, ում հրահանգով ես ուրիշ նոթբուքի անձնագիր տվել ինձ։ Հաշվում եմ մինչև երեքը։ Մեկ, երկու, երեք, կհանդիպենք մյուս կյանքում։ Ձենքը դիր ձերշը։ Դուք որտեղից հայտնվեցիք։ Մենք հետևում ենք ձեզ։ Հիմա զենքը մի կողմ քաշի, Զավենն է ուզում քեզ տենը։ Ախ, Զավենը։ Ուրեմն Զավենն է որոշել ինձ հիմարացնի, հա՞։ Ուրեմն դու այսքան ժամանակ Զավենի համար ես աշխատում, իսկ ինձ թվացել է, թե ինձ ես ծառայում։ Մի գոր ականջիստակաշը խլացնում ես։ Իսկ եթե ուզում ես ճշմարտությունը իմանաս, ապա լավ կլինի, որ Զավենի հետ խոսես։ Իսկ եթե ես քեզ հենց հիմա տեղում գնդակահարեմ, ինչ ես կարծում, Զավենը դրանից շատ կտխրի։ Չես ասնի, լեշդ կփռեմ։ Լավ, գնա։ Հիմա զենքդ հանգիստիր ու առաջ արի։ Իսկ եթե զենքը մնա ինձ մոտ։ Կապիկություն մի արա, զենքդ իր։ Մենակ դու միջղայնացի։ Մենակ դու միջղայնացի։ Հիմա գնա, մեքենան փողոցի վրա է կանգնած։ Բայց ոնց եղա, վաղը, ոնց եղա, որ երկու օրվա տարբերությամբ Ֆրունզին ու տղում խփին, հա՞, արա։ Տոտո ջան, ամեն ինչ շատ արագ եղավ, ոչ մի բան չհասցրինք անենք։ Այսինքն ոնց չհասցրեցինք, ոնց չհասցրեցինք, բա ո՞ր էիր դու այդ ժամանակ, հա՞, ո՞ր էիր։ Ես քաղաքում էի, բայց կուրսի չէ Սարոն ինչ արել։ Կուրսի չէ էիր։ Սատկացնելու եմ, ծայծելով սատկացնելու եմ, չեմ նայլում, որ քրոջս տարեմ ես, սատկաց։ Ֆրունզը քեզ ձեռների մեջ է պահել, արա, հերդ որ մեռավ, դու ընդեղ ավտու ամեն ինչ տակը դրեց, ամեն ինչով ապահովեց, ու այսօր լավրով չես հասցրել, հա՞։ Ուրախ ոթ հասի բարա, երբ որ լսեցի, որ Սարոնին խփել են, ինչի զենքը չառար չգնացի ռեստորան, տեղում այդ ատոմին գյուլեր, հը՞, աղբերը չէր Սարոն, արա։ Ես այստենց էլ ուզում էի անեի, բղդու, քեռին չթողեց, ասես համբերի հարցեր կա, հորսարև ես այդ ատոմին կվերացնի, հետո էլ Ֆրունզին խփեցին, ես չգիտեի ինչ անեի, գնացի Սերոփի մոտ, Ֆրունզի քեռու ընկերն էր, հենա գիտես ինչ ասեց։ Ինչ ասեց։ Պասլատ արեց, ասես գնա վերենգի տեղդ, քանի Հովոյի տղեկը քեզ չեն սատկացրել։ Սատկացրել, հա՞, հենց տենց էլ ասեց։ Հա, տենց էլ ասեց, ու ասեց ոչ մի բան չձեռնարկեմ, ամեն ինչ շշտով արած։ Շակալներ, շակալներ, Սերոփը կոշիկներս էր լիզում, որ թողնեմ կողքս կանգնի, օդս շնչի, տեսօրվա օրով պասլատանում, հա՞։
Բղդո դու գիտես ինչ շատ չկա։ Այդ ատոմին գերնի տակից է կգտնեմ ու կխփեմ։ Մենակ հրամայի։ Խփեմ։ Խփեր, արա, խփեր։ Այսօր ռեստորանում ռաստվել ես, խիչ ես խփել։ Հրամայի տես սպասում։ Չէի կարան ես բանանեի, որի համար դու հետո պտի ատվիճարնենք։ Բայց հիմա ես պատրաստ եմ։ Ուշա, վաղը, ուշա։ Ես հիմա չեմ կարա հողոյի հետ ճակատ ճակատի տամ։ Թարվեն ինձ հում հում կուտի ախել չի քաշի։ Հիմա պետք է ուղեղով անել, ուղեղով։ Եթե Ֆրունզեն ուղեղով աներ, համ ինքը սաղ կլներ, համ տղեն։ Բայց հիմա ինչ պետք է անենք։ Կանեցնենց, ոնց որ ես կասեմ։ Ես դրանց սաղին հատ-հատ են աշխարհն եմ ուղարկելու։ Ու հովոյի հետ էլ վարվելու եմ նենց, ոնց որ ինքը իմ աղբոր հետ վարվեց։ Իսկ մինչև այդ, քեզ կալուշի տեղ դրած կֆրֆրաս քաղաքում։ Ջահելներիդ կասես, որ լուրեր տարածեն, թե Բղդոյի հովոյի մեջ տալիք առնելիք չկա, ամեն ինչ արդար ա եղել։ Ես դες բան չեմ կարա ասեմ, Բղդո։ Կանես նենց, ոնց որ ես կասեմ, արա, լսում ես։ Ես եմ որոշում կայացնողը։ Հասկացար։ Հա, դուֆտա։ Ալեքս, դու դրսում սպասեիր։ Լավ։ Իսկ ես կարող եմ տուն գնալ, Զավեն։ Այո, կարող ես գնալ, բայց ես քեզ առավոտյան սպասում եմ բանկում տեղի ունեցած դեպքերի մանրամասն բացատրությամբ։ Հասկանալի է։ Հանգիստը հերախոս արշակ։ Բայց դու երևույթ ես, հա, Զավեն։ Չէ, լուրջ եմ ասում։ Ահա։ Այսքան տարի ա մենք իրար ճանաչում ենք, ու հիմա ինձ մոտ տպավորություն ա ստեղծում, կարծես առաջին անգամ ենք հանդիպել ու հենց հիմա պիտի ծանոթանանք։ Ես քեզ հետ ժամանակ չունեմ դեմագոգիայով զբաղվել, Արշակ։ Եվ առաջարկում եմ միանգամից գործի անցնել։ Հա, մենք իրար հետ ինչ-որ գործ ունենք։ Ահա, հա, իհարկե։ Չէ որ քո հրահանգով էր Ալիսան ինձ մատների վրա խաղացրել։ Չէ, ասենք ինչի մենակ ինձ։ Նաև Միրոյի։ Իսկ Միրոն նման բաները չի ներում, Զավեն։ Ինչքան եմ իրոն քեզ խոստացել, երբ կայոթի արկները հայտնվել ձեր ձեռքում։ 3%։ Դա մոտավորապես կազմում է 30 միլիոն դոլար։ Լավ թիվա, չէ՞։ Ես քեզ կրկնակին եմ խոստանում։ Այն բանի համար միայն, որ քիթը չխոթես այս գործի մեջ։ Այսինքն դու պատրաստ ես ինձ վճարել 60 միլիոն դոլար մենակ այն բանի համար, որ ես չխանգարեմ քեզ։ Հա՞։ Այո, բայց միայն այն դեպքում, երբ կայոթի արխիվները մեր ձեռքին լինեն։ Դա չի ստացվի քեզ մոտ, Զավեն։ Ես շատ լավ գիտեմ, թե այդ գործերն ինչպես են արվում։ Դա քեզ մոտ չի ստացվի։ Ինչի մասին ես խոսում։ Միգուցե պարզաբանես, Արշակ։ Մեծ հաճույքով։ Հիշում ես, մեզ մոտ կայոթում նախկին կակեբեշնիկ կար։ Իգոր Նիկոլայևիչ Բարաբուլկա։ Եթե չեմ սխալվում, նման ծովածուկ էլ կա։ Նա մոտ 80 տարեկան էր և հիանալի մասնագետ։
հաճախ էլ կրկնում այն միտքը, որ եթե հանկարծակի ձեզ առաջարկում են աստղաբաշխական գումար ոչնչի համար, ապա միակ բանը, որ դուք վերջում կստանաք, դա փամփուշտն է գանգի մեջ։ Ես շատ լավ եմ սերտել այդ դասը, Զավեն, և երբեք չեմ ընկնի քո որոգայթը։ Եվ ինչ ես պատրաստվում դու անել։ Ասեմ, հիմա ես կգնամ, տաք վանակ ընդունեմ, մոմերով, ծաղիկներով, դասական երաժշտություն կլսեմ Հայդենի 103-րդ սիմֆոնիան, ես շատ եմ սիրում, նա ինձ շատ է ոգեշնչում։ Հետո ես կգնամ Միրոյի մոտ, ամեն ինչ կպատմեմ նրան, հա, իհարկե չեմ մոռանա նաև ասել, որ այս ամբողջ ընթացքում դու նրան հիմարացրել ես։ Նրան չէ, քեզ։ Ինձ, հա։ Ինձ, հա։ Այո, անձամբ հենց քեզ։ Եվ ես չեմ դա արել այլ Ալիսա։ Միկին, որը չի անցել հատուկ պատրաստվածություն, և նա կարողացել է քեզ նման պրոֆեսիոնալին, ինչպես դու ես սիրում ասել, մատների վրա խաղացնել։ Հետաքրքիր է, Միրոն, որքան կգնա տիկո կյանքը այս լուրն իմանալուց հետո։ Դու սրիկը, Զավեն, դու գոնե դա գիտես, հա՞։ Վերենք իր տեղատ։ Լսում և հնազանդվում եմ իմ տիրակալ։ Իմ առաջարկը մնում է ուժի մեջ, իսկ եթե դու ընտրես այլ ճանապար, ապա պետք է հստակ երկու բան հիշես։ Առաջին, դու ուղղակի Միրոյին կասես, որ նոթբուքի անձնագրի թուրիմացության հետ ոչ ես, ոչ Ալիսան կապ չունենք, որ նոթբուքի անձնագիրը կորել է նոթբուքի հետ միասին։ Եվ երկրորդ, եթե շարունակես զբաղվել այդ որոնումներով, այնպես արա, որ քո որոնումների ժամանակ մեր ճանապարհները չհատվեն իրեր։ Իսկ դու ինձ պայմաններ մի թելադրի, ես քո աշխատողը չեմ։ Իսկ ինձ քո նման աշխատող պետք չէ, քանի որ դու հոգեպես անհավասարակշռված անձնավորություն ես։ Իսկ դա վտանգավոր է թե քո, թե քո շրջապատի մարդկանց համար։ Ես ինչ որ կերպ հաջողվել է թաքցնել քո մոլագարի իսկականությունը, բայց դու մի օր կպայթես, դրանում կարող ես չկասկածել։ Վերջ, ավարտեցիր։ Այո։ Պատկերացրու ինձ դուր է գալի այն ինչ ես անում եմ։ Հաջողություն։ Ապուշ։
պաշտոնեն Գևորգին ոչ մի բան հայտնի չի ջոկերի մասին։ Չեմ ալխաս, հայտնի չի ու չի էլ կարա լինի, որովհետև այդ ջոկեր կոչեցյալը իրավ լինելը 10 զամոկի տակապահում։ Բայց դեպքում ինչի համար էր պետ ջոկերին Գևորգին գողանալ, եթե մի քանի օրից իրան բաց էր թողելու։ Գևորին բաց չեմ թողել Մալխաս, պրոստը ինքը ձևա կթե խաբարանի, թե որ դեն իրան պահում, մենք է գնացա կթելենք։ Ու դու ուզում ես, որ ես քո խոսքերին հավատամ, գիշ։ Հա Մալխաս, ամեն ինչ տենց էլ եղելա, գիշը չի խաբ։ Հնարավոր է, որ ամեն ինչը տենց էլ եղելա, բայց հաստատ էս պատահականության արդյունք չի, ու ես դրանում չեմ կասկացում։ Եթե ջոկերը այն կարգի պրոֆեսիոնալ ու ամեն ինչ հաշվարկում է, նա հենց այստեղ Գևորգին բաց չէր թողի առանց ախրանայի ու հսկողության։ Ուզում ես ասես, այդ ջոկերը հատուկ է Գևորգին հնարավորություն տվել փախնելու, Մալխաս։ Հա, հենց դա էլ ուզում եմ ասեմ, գիշ։ Հա, ես այդ մասին չէի մտածել, բայց դա շատ հնարավոր տարբերակ է։ Բայց գլխավոր հարցը մնում է բաց, Վարդան։ Ինչի համար են կոնկրետ Գևորգին գողացել։ Դու ինձ կանչել ես, որ մենք խոսանք այս թեմայով, Վարդան, ու եթե դու ինձ չես վստահում, պրոբլեմ չկա, ես կարամ հարցեր չտամ։ Չեմ Մալխաս, վստահում եմ, հարցեր անում եմ, որ երբ Գևորիկը Զալոժնիկա եղել է ջոկեր կոչեցյալի մոտ, այդ ուրոդը ստիպել է իրան վատ բան անի։ Կոնկրետ ինչ։ Սպանություն։ Ում ա սպանը։ Բանկերին, մի հատ զավոր կա, լսել ես դրա մասին։ Հա, թեթևակի, բայց ինչի է ջոկերը հրաման տվել, որ Գևորը սպանի բանկերը։ Այ այդ հարցերի հարցն ա Մալխաս, որի պատասխանը չեն կարում գտնենք։ Ձեր քաշ ինձանից խնդրում եմ քեզ, հանգիստ թող ինձ, գնա ուրիշ մարդ գտի, որ քո համար մարդ սպանի։ Հանգստացեք, Գևորգ, խոճապի մեմ արտանին, կոներ կայս լղճարի վիճակը ընդամենը պսիխատրոն դերերի ազդեցության հետևանք է, որը շուտով կանց։ Ուզացդ ինչ է։ Նախ և առաջ ես հեռախոսային զանգի մասին ոչ ոք չպիտի։ Երկրորդ, որ ձեր բոլորի վրա տպավորություն գործել, որ դու փոխվել ես, իր առաջվանը չես, ես պետք է վերադառնամ բարձրագույն լիգա։ Ու ինչ ա լինելու դրանից հետո։ Դրանից հետո, երբ պատրաստ կլինես, սպասիր իմ հետագա հրահանգներին։ Բայց դու ասում էիր, որ ես կարամ իմ ազատությունը առնեմ քեզնից։ Դու ճիշտ ես, բայց դրա ժամանակը դեռ չի եկել։ Հաջողություն, քեզ լավ նայեմ, դու ինձ համար շատ կարևոր կադր ես։ Մի րոպե չանջատես հեռախոսը։ Ասա։ Էս իմ հեռախոսը չի, ո՞նց ա հայտնվել իմ սենյակում։ Ես դու փորձեր կռահել 3 անգամից։ Դու իմ սենյակում ես եղել, երբ ես քնած եմ եղել։ Հաջողություն, Գևորգ։ Հանգիստ, Գևոր։ Հետ կուրսի ավոր ես կոմ։ Եթե դեմ չես, ես ուզում եմ զրուցենք։ Ինչի մասին, Մալխաս։ Ջոկերի։ Ես ուզում եմ քեզ ասեմ, որ դու միակ մարդը չես, ու մետնը կապվելա։ Քեզ էլ ա զանգել։ Ինչ չի զանգել։ Ինձ ես ա ուղարկել։
Գևոր, ես գիտեմ, որ դու հորդ հետ բարդ հարաբերությունների մեջ ես։ Ու ես մտածում եմ, որ բաներ կա, դու իրան չես ասում։ Նկատի ունեմ Ջոկերի մասը։ Դու կարաս ինձ վստահես։ Հիմա մենք մի կողմի վրա ենք։ Ու մեր ընդհանուր թշնամին մեկն է։ Կա ինչ-որ բան, որ դու հորդ չես ասա։ Հա, Համալխաս, այդ ջոկերը հետա կապված։ Համալխաս, քանի որ ինքը մի բան գիտի, որ այս աշխարհում ընդամենը 3 հոգի գիտեն, ես Գոռը ու Վարուժը։ Այդ ինչի մասին ես խոսում, Գևոր։ Սրանից մի տարի առաջ ես մի անասնություն եմ արել, որի մասին պապան չգիտի։ Գևոր, լսես ինձ չի։ Կանգ առ, արա, հերիքա։ Ում ես ինչ ուզում ապացուցես։ Գոռ էլսերդ փոխի, մեռանք նույն բանը լսելով։ Հրա ամբող չարցնել հենց էնա, որ դու մենակ լսում ես, ոչ մի հետևություն չես անում։ Վաղը աղբերս դուս ա գալու, ու ես իրա հարցերին պտի… Ինչ ես մտածել։ Հեսը կտենաս։ Այդ որոշել ես կրակ ես տեղ։ Հա, ինչ չկա որ, մեկա մարդ չկա, մենք ենք ու են պահակը։ Զենքը դու։ Թար Գիգոր, կարող է գիտես լակոտ եմ քո համար, այս սարա են արա, կամ թողում եք կրակ եմ, կամ ես ոչ միտը ձեր հետ չեմ գալի բոբշում, օրսարև բան եմ ասում։ Արայ հիմար, կարող է մի հատ մարդ անցնի, ջուլեն պատահաբար գնա ու կպնի։ Արայ ժամին սաղ նորմալ մարդիկ քնած են, ցավը տանեմ։ Բոբշում էյան պտի կրակ եմ։ Արա հորը սարև թոմի հատ կրակի գնանք ստեղ է, դելի կրակի։ Հիմա նայեք ձեր աղբերը ոնց է, այս շիշը մեջտեղից ցխում։ Արա լսի, գոնե շիշը դի գետնի նոր կրակ է, ավտոտ նոր է սարը, ափսոսա։ Ոչինչ, ցավը տանեմ, թազեն կառնենք, չմտածես գորջան։ Հերիքա, Գևոր, վսյո, վերջ։ Չէ, Գոր, մինչև ես ես շիշը չջարդեմ, ստեից ոչ միտե չեմ գնա։ Ասում եմ, վերջ։ Ես ինչ է կանում, տղեք ջան։ Պապար ջան, ամեն ինչ նորմալ է, անգերոջս քեֆը մի քիչ նավա խալաստ է պադրոնները վակնակ։ Հը, բիձա, ինչ ես նայում։ Հետ հանգստացի արա։ Պապար ջան, դու գնա, սարի արա։ Լավ, մենակ իրար վնաս չտակ։ Հոպար, ասա տղա ջան, որ 5000 դոլար փոխտամ քեզ, այս շիշը կվեկալես ձեռդ մի հատ կրակ է։ Մտ վերենգի ավտոն, հա։ Ձեր ավտոն քեզ գո։ Ձեր նստի ավտոն։ Գերոջ քեֆը մի քիչ լավ, դու գնատում ես, ամենք էլ ենք։ Լավ, բալա ջան։ Հոպար, Գևոր, մի արա։ Ջոգիկ մաս տղեկ, մի զախոտից պարկացրի։ Ինչ ավի դարա։ Հա, լավ, դու էլ բանի հետևից ես եկել։ Բանը լսում։ Ահ, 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 Հետո գնացինք ու թաղացինք վիզով։ Այդ մասին մենք երեքով գիտեինք։ Բայց սրանից 2 օր առաջ Մալխաս, որ Ջոկերը զանգեց, ինձ հիշացրեց այդ մասին։ Հաստատ երեքով եք իմացեք, Գևոր։ Հաստատ, Մալխաս։ Կարող եմ իտեղ դոզայի տակ բենիցը դուրս ես դրցրել առանց հասկանալու։ Հետ ձև չի, Մալխաս, տս բաները վարձած են չեն ասում։